Հոգևոր արատ, թաքցրած գանձը։ Մի թագավոր երբեմն իբրև հյուր այցելում է բարեպաշտ մարդկանց։ Եվ այդպիսի մի օր, երբ այդքան շրջում էր քաղաքում, պատվիրանները պահող մի օրենսգետ անհամբեր ժամանակ առ ժամանակ մտնում է իր տուն և դուրս գալիս։ Երբ թագավորը մոտենում է այդ պահին, այս մարդն իր տանն է լինում, և թագավորին հյուրընկալում է նրա հարևանը, որը վաշխառու էր։ Օրենսգետը այդ ամենը տեսնելով դուրս է գալիս և դժգոհությամբ ասում. «Թագավորն արդարացի չէ և մեղավորներին է այցելում ու նրանց հյուրը լինում»։ Ապա կրկին ներս մտնում, 4 կողմը նայում, կիսամութ թաքստոցից մի սնդուկ հանում, բացում և զգուշությամբ մի փոքրիկ ադամանդյա զարդատուփ դուրս բերում։ Մեծ հիացմունքով և ակնապիշ նայում էր զարդատուփին և արագ կրկին թաքցնում սնդուկի մեջ, քանի որ նկատում է իր հետևում կանգնած թագավորի զինվորին, որն ասում է. «Ով օրենսգետ, թագավորը ցանկանում էր քեզ այցելել, բայց քեզ թվում է, թե դու առաքինի ու արդար ես, սակայն տեսնում եմ, որ քո սրտում ու հոգում եսասիրությունն ու ակահությունն են իշխում։ Ուստի նայիր սրտիդ ու հոգուդ մեջ, թե ինչպիսի մեղքեր ես խնամքով թաքցրել, որոնք գանձեր ես համարում, արդ ինչու ես բողոքում, երբ արքան քո տան մոտով է անցնում, իսկ դու ներսում ես գտնվում և ոչ թե նրան դիմավորելիս»։ Սիրելի ունկնդիր, եսասիրությունը բոլոր ժամանակներում եղել է և կմնա մարդկային կյանքի մեծագույն չարիքը և բոլոր փորձությունների սկիզբը։ Այն կարող է դրսևորվել ամենատարբեր կերպերով, սակայն էությունը մեկն է՝ գերագնահատել սեփական հնարավորություններն ու թերագնահատել այլոց, կարծելով բոլորից ու ամեն ինչից վեր իր անձն է։ Մեր կյանքի ու մեր միջև խզումը գալիս է եսասիրությունից։ Մեր եսն է պատճառը։ Ավելի կենտրոնացած ենք, թե ով ինչ արեց, ինչ ասաց, ինչ մտածեց ու այդ ամեն ինչ կապենք մեզ հետ։ Շատ հաճախ ենք օգտագործում ես բառը, որը նույնքան հաճախ էլ իմաստ չունի, տեղին չէ։ Միանշանակ մեզնից ոչ ոք իդեալական չէ, բայց կարևոր է անկեղծ ձգտումը այդպիսին լինելու, և իսկապես կարևոր է հաղթահարել եսասիրության մոլուցքը, սեփական անձի մեջ գնահատելով Աստծո պատկերը։ Այս պարագային կարևոր է ոչ թե ինչ-որ արատ վերացնելը, այլ կյանքը նորովի ապրելը, որտեղ կարևոր է ոչ թե մեր եսը, այլ Աստված։ Ամեն։